Պարոն Մարտիրոսյան, 3 մակում ամտանգության խորհրդի նիստեղ ունեցավ, մենք լսեցինք տարբեր երկրների ելույթները, դուք ընդհանուր առմամբ ինչ տպավորություն ունեք 3-վա քննարկումից և ինչ կարազնացնեք? Առաջերթին, երբ որ ասում ենք քննարկումները տեղի ունեցան, մենք պետք է հասկանանք, որ ՄԱԿ-ում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդպիսի գործընթացները երկար են տևում. Եթե մենք ճիշտ անվանումը վերցնենք, դա տեղեկացում էր, դիբրիֆ էր կոչվում. Այսինքն կողմերին հրավիրել էին, որպեսզի նորից տեղեկանան ինչ տեղի ունենում եւ այլն. Դա էր նպատակը, և եթե դա էր նպատակը, ապա մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, դե մեծ մասը իհարկե նույնիսկ Ալբանիայի ներկայացուցիչ է, ես հիմա ազուտ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամների մասին եմ ասում, նույնիսկ Ալբանիայի ներկայացուցիչը ասաց, որ հումանիտար խնդիրը կա և այն պետք է բացվի. Սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ մյուս քայլով կարող է հրավիրվի նիստ, որը արդեն զուտ կքննարկի, թե ինչ միջոցներ պետք է, միջոցներ դեռ չեն նույնիսկ քննարկվել, այսինքն ինչ միջոց պետք է կիրառվի, դե դա երկար կարատևի, և ադրբեջանական կողմը շատ լավ գիտակցում է դա, և ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ մեր արտաքին գործոց նախարարը գնաց թղթից կարդաց, դա իմաստը որն էր, ես հենց էլ չհասկացա, որն էր իմաստը, ինչու հենց նախարարը պետք է գնար կարդար, ուղղակի ուզում էին ցուստալ, որ կամ մեծ կարևորություն են տալիս այդ նիստին, բայց դա տեխնիկական նիստ էր. Երկրորդը, ադրբեջանական և թուրքական կողմեր չգիտես ինչ հրավիրվել, այսինքն եթե խոսքը նա մասին է, որ Թուրքիան տարածաշրջանի ինչ-որ խաղացողը, ապա կա Պարսկաստան, ինչու Պարսկաստանի չէ գրավել։ Կներեք, պարոն Մարտիրոսյան, այսինքն լինում է Հայաստանի ցանկությամբ, այսինքն այնտեղ… Չէ, երկրներ կան, որոնք որ ցանկություն են հայտարում, իրանք քննարկում են արդյոք իմաստ ունի այդ հրավերը բավարարել թե ոչ և տեղից, բայց հայկական կողմը կարար, քանի որ իրանք էին հրավիրել այդ նիստը, հայկական կողմը կարող ասել, որ մենք չենք տեսնում նպատակահարմար չի, Թուրքիան ինչ գործ ունի այս հարցում, ընդհանրապես, երկու երկրի միջև, այդպես է ձևավորված, երկու երկրի միջև, որտեվ իրանք քննարկում էին 2022 թվի նամակը, այն ժամանակվանից այդ քննարկումների, այդ տեսեք ինչ տեղության, և հայկական կողմը չի բանարել հակադրվել դրան, թող Ադրբեջանը, Թուրքիաները մասնակցեն և այլն, լավ, անցանք էդի, բայց բովանդակայինը, եթե այսօր ես չեմ հետևել հայկական մամուլը, բայց համոզված եմ, որ իշխանամեր հայկական մամուլը այսօր ասում է, որ աննախադեպ հաղթանակա, ջախջախել են հաղթանակա տեղ ունեցել, ոչ մի այդպիսի բան տեղի չի ունեցել։ Ես մեջ բերեմ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը այսօր կառավարության նիստում, նա 3 կետով կարևորել է այդ քննարկումը, նախ ասել է, որ ի վերջո բոլոր երկրները ընդունեցին, որ Լաչինի միջանցքը փակ է, նա ասել է, բոլորը հասկացել են, որ իսկապես հումանիտար խնդիր կա այնտեղ, այս հարցերի հետ կապված կարծեք թե ձեր ասած իրազեկումն էր տեղ ունեցել, Հայաստան իշխանությունը կարևորեց այդ իրազեկումը, բայց միթե այդ երկրները չգիտեն, որ այդ իրողությունները այս պահին կա ենտեղ։ Տեսեք, դա շատ ես դրա համար եմ ասում, ինչ համար է պետք, որ Արադ Միրզոյանը այնտեղ ներկայանար, եթե իրանք ունեն այդ տեղեկությունները, չնայած ունենալով նույնիսկ այդ տեղեկությունները, օչայի ներկայացուցիչը, որը որ բացի առաջիններ ելույթ ունենում, նա ինչ ասում, նա հղում է անում Կարմիր Խաչի տրամադրած տվյալների վրա, հա, և հուլիսի 17-ի վերջի տվյալը, որ ինքը նշում է, հուլիսի 17-ն է, դուք պատկերացում եք ինչ է տեղի ունենում, մենք ունենք մարդիկ զոհված արդեն, սովից, սովամա եղաց երիտասարդ, իսկ իրանք խոսում են դեր հուլիսի 17-ի վիճակով և քննարկում են դա, և պարոն Միրզոյանը գնացել այնտեղ թղթից ինչ-որ որոշ բարոր անգլերեն լավ չի տիրապետում, երևի այդ բարորը չգիտի, կմկմալով ինչ-որ տեքստ է կարդում, ինչի համար, որ տեղեկացնես, իրանք ունեն այդ տեղեկությունը,
Այսինքն ի՞նչ տեքստեր պետք, պարոն Մարտիրոսյան, դուք ի՞նչ տեքստ եք սպասում Միրզոյանից։ Ես ամբողջությամբ համամիտ եմ այն հարցադրումը, ինչպես է բանը ձևավորվել, հա, այսինքն ոչ թե հումանիտար խնդիր կա այդտեղ, հարցը պետք է քննարկվեր քաղաքական խնդիր որպես։ Ինչու, եթե Կոսովոյի Միացյալ Նահանգները համարեցին, որ հումանիտար ճգնաժամ կա, ոչ մաք հարցրին, ոչ բան չհարցրին, մտան ասին ճգնաժամ է եւ վերջ, մենք պետք է բանանենք։ Իստեղ մենք պետք է գնանք այս ընթացքով դիվանագիտական ճանապարհով։ Եվ իհարկե մեր դիվանագետները, Էդմոն Մարուկյանը, որը դիվանագետ է դարել վերջերս, մնացածը կարան ասեն, դե այդ ձև է բանը, բա ոնց պայմանավորվենք, ուրիշ օրակարգ չենք կարող բան անել, այդ հինգը հինգնյակը չեր ընդունի, ռուսները, ֆրանսիացի, ամերիկացի, դե ասեք, որ չեն ընդունի, բայց դուք պետք է փորձեիք, ասեք, որ սա ոչ թե հումանիտար խնդիր է այլևս, այլ սա խնդիր է, որ հենց այն ժողովրդավարության խնդիրն է, որի մասին Միացյալ Նահանգների ներկայացուցիչը վերջում ասում է, մեր նպատակն է ժողովրդավարություն և խաղաղություն Անդրկովկասում ձևավորել։ Այդ ժողովրդավար Ալիևն է ձեր ժողովրդավարության պատկերացումը։ Ինչի մասին եք դուք ընդհանրապես խոսում։ Բռնապետի ներկայացուցիչը գալիս է, նույնիսկ ծաղրում է ինչ-որ չափով։ Է բոլորն էլ կարան գտնեն, հա, եղել են մարդիկ, որոնք որ ծնունդ են ունեցել, Facebook-ում նկար են դրել, բերել է ցուցատալիս, ասում է, տեսեք ինչ զվարճալի կյանք է Արցախում։ Իրանք չգիտեն ինչ է տեղ ունենում։ Եթե իրանց պետք եղավ, իրանք ամեն ինչ էլ գիտեն, իրանք ամեն ինչ գիտեն ինչ է տեղ ունենում Արցախում։ Խնդիր չկա դրանում։ Խնդիրը դրանում է, որ իրանք այդ ընթացքը օգտագործում են, որ ձգեն ու ընթացքում հայտնաբերվում են պահեր, որոնք որ հակառակ են մեր շահերին, հակառակ են մեր շահերին, ինչ է, ինչի մասին էին ասում, և դա արդեն տեղի ունեցավ նաև արդարադության միջազգային դատարանում։ Ադրբեջանի թեզը, եթե դուք ասում եք, որ կա հումանիտար ճգնաժամ, իսկ մենք ժխտում ենք չկա այդպիսի բան, ապա սա մեր տարածքն է, և պարոն Փաշինյանը ճանաչել է, որ սա մեր տարածքն է, և դուք բոլորը ճանաչում եք, որ սա մեր տարածքն է, և այդ մեր հումանիտար ճգնաժամը ձեր ասած, մենք պատրաստ ենք լուծել աղդամի ճանապարհով։ Եվ ոչ մի պետություն չի կարողանա իրենց ասել, որ իրանք այդպիսի լուծում չեն կարա տալ խնդրին։ Իրանք ասում են, հեսա իրանք էլ են, տեսեք ինչ են անելու, հեսա բերել են լիքը բեռնատար մեքենաներ այդ ճանապարհի վրա, աղդամի ճանապարհի վրա, դեպի Խանկենդի, և արդեն այլ դիվանագետներն էլ Խանկենդի են ասում, բերելու են, հասցնելու են այդտեղ, ասելու են, դե տեսեք հայերը չեն թողում, որ մտցնենք, մենք ուզում ենք հումանիտար ճգնաժամը ուզում ենք լուծել, այդ թե ինչին է բերել ապիկար հայկական դիվանագիտությունը այսօր։ Եվ պարոն Փաշինյանը ինչ ուզում է կարա ասի, մենք հասկանում ենք ինչ տեղ ունեցավ։ Իսկ ՄԱԿ-ում կարող է, էլի եմ ասում, ես չեմ բացառում, կարող է ընթացքը շարունակվի, իրանք կարող է քննարկեն, նույնիսկ ինչ որ մի քանի ամիս հետո նորից նիստ ունենան, քննարկեն, ասեն, հա, տեսեք, իրոք մարդիկ են զովում Արցախում, այդպես չի կարելի, քննադատեն, և ինչ որ մի բան ասեն, որ Ադրբեջանը պետք է հրատապ լուծում տա այդ հարցին, և Ադրբեջանը կասի, հրատապ լուծումը ես է, ասի, չէ, մեր տարածքն է, աղդամով տալիս են, այդ հայերի իշխանությունն է տեղի, չի թույլ տալիս, որ մարդկանց սնունդ հասցնենք, այ թե ինչ է տեղի ունենալու, խնդիրը ինչու՞ն է, տեսեք, դիվանագետը պետք է, դիվանագիտությունը ընդհանրապես, պետք է խաղը ճիշտ կարդա, հասկանա ինչ է տեղի ունենում, ու մի քանի քայլ առաջ մտածի, իսկ մեր դիվանագիտությունը անիմաստ պրոտոկոլային թղթից ինչ-որ տեքստ, որը որ խմբագրել են, անգլերեն լավ գրել են, և այլն ի կարդումա թղթից տեքստ, այդ տեքստում ուղակի գրված է այն, ինչի մասին բոլոր արդեն առանց հետել գիտեն, տեղյակ են։ Հա, ընթացքը դա է պահանջում, սկզբից կա դիբրիֆ լինի, հետո կարող է նիստ հրավիրեն, որտեղ կննարկեն միջոցներ և այլն։ Եթե խնդիրը, ինչպես ես եմ հասկանում, նրանում է, որ ճանապարհը բացվի, որ շրջափակումը վերացվի, որ հայերը սովամալն են Արցախում, եթե դա է խնդիրը, մեր դիվանագիտությունը
չի ասել այդ նպատակին։ Եվ չի հասնում, այն ընթացքը, որ իրանք ընտրել են, այդ թող միջազգային հանրությունը գա հարցը լուծի մեզ համար։ Այ սրանք են մեղավոր, որ հարցը չի լուծում։ Մենք մեղավոր չենք, մենք ամեն ինչ ճիշտ ենք անում։ Ոչ, դուք ճիշտ չեք անում ամեն ինչ։ Եվ ձեր սխալներից օգտվելով Ադրբեջանը հիմա ստացել է, իրանք այդ իմջալյոց այդ արգումենտը արդեն օգտագործել են։ Չգիտեմ հայկական մամուլում ինչ կամ ով դրա մասին գրվել, բայց հուլիսի 6-ին արդարադատության դատարանը միջազգային խնդրանքը էլի եմ ասում, հայկական կողմի խնդրանքը վերանայել, արդյոք այդ հանցակետը, որ դրվել է Ադրբեջան կողմից Լաչինի միջանցքում, Բերձորի միջանցքում, դա խախտում չի իրական։ Ինչ ասացին, ասին չէ, ոչ, խախտում չկա այդտեղ, չենք վերանայում։ Ապտակ էր, ես չգիտեմ, ես չեմ ուզում քննադատել մեր իրավաբաններին, որոնք որ տարել են, էդի քաղաքական որոշում էր տանել դա նորից դատարան։ Եվ ստացվեց, եւ չէլ կարող ստացվել։ Ինչու՞, որովհետեւ պարոն Փաշինյան, դուք ինքներդ ընդունել եք, որ դա Ադրբեջանի տարածք է։ Պարոն Մարտիրոսյան, այս իրավիճակում դուք որքան եք հավանական համարում որևէ բանաձև ընդունում, եւ եթե ստացվի ինչ-որ բանաձև կամ հայտարարություն, դա ինչ որ կերպ կազդի Արցախում ստեղծված իրավիճակի վրա։ Տեսեք, եթե ՄԱԿ-ի բանաձևերը, բոլոր բանաձևերը իրականացված լինեին, հա, մենք չենք ունենա Իսրայել-Պալեստինական հակամարտություն, մենք չենք ունենա Կիպրոսի խնդիրը, մենք չենք ունենա հազարավոր, տեսեք, նույնիսկ պարոն Փաշինյանը ադրբեջանական ուրեմն պրոպագանդայի թեզ առաջ տանելով ասում է, բա տեսեք, 4 բանաձև էր ընդունվել հակահայկական։ Ոչ, այդ բանաձևերը ժամանակին, որ ընդունվել էին, մենք չենք խախտում այդ բանաձևերը։ Շատ, եթե լուրջ կարդանք, մեկնաբանենք, չենք խախտում այդ բանաձևերը, որտեղ այնտեղ չկար Հայաստանի մասին ընդհանրապես խոսք չկար։ Բայց ինքը քանի որ ասում է, որ մենք խախտել ենք, ես հարց եմ ցակում, բա որ դու ասում ես, որ հայկական կորմը խախտել է 30 տարի, 28 տարի թող լինի, այդ բանաձևերը խախտել է։ Հիմա դու կարո՞ղ ես պատկերացնես, որ մյուս կողմը կարողա նույնն անի։ Իհարկե։ Իհարկե, ամեն ձև։ Հա, դու կարո՞ղ ես գտնես Օկամպո, որը կասի, որ ցեղասպանությունն է տեղի ունենում։ Իսկ նրանք կգտնեն բրիտանացի ինչ որ մի ուրեմն իրավաբան միջազգային, որը որ կասի Օկամպայի կարծիքը ընդգամել ճիշտ չի եւ այլն եւ այլն։ Ու մենք մտնում ենք այդ ինչ որ դիսկուրսի մեջ միջազգային հանրության, այսպես կոչված դաշտերում, պետքա մենք այս հարցի խնդիրը ոնց որ լուծենք։ Այդտեղ լուծում չի լինելու։ Եվ ադրբեջանական կողմը դա հասկացել է եւ գիտի, շատ լավ գիտի։ Դրա համար իրենք անում են ամեն ինչ, որպեսի հարցի լուծում գտնեն։ Եվ իրանց լուծումը հայ առանց հայ մնա Արցախը եւ ոչ միայն Արցախը, իրանք հետո գալու են, ասելու են, էս էլ է մեր տարածքները, ըստեղ էլ պետք է ադրբեջանցիք ապրեն։ Իրանք ունեն հստակ ծրագիր եւ այդ ծրագրով են իրանք աշխատում։ Իսկ հայկական կողմը իրանց տակտիկական PR-ը պետք, որ ցույց տան Արարատ Միրզոյանը ինչ որ բանա կարդում, ասեն, տեսեք, ոնց ջախջախեցինք, բոլորը համաձայնվեցին մեզ հետ։ Ինչի հետ համաձայնվեցին։ Նպատակը դիվանագիտության ոչ թե նրանում է, որ դու գնաս ինչ որ հայտարարություններ անես։ Նպատակն է անել այնպես, որ կողմերը անեն ինչ որ քեզ է պետք։ Արեցին, նույնիսկ Ֆրանսիան, հա, հայտարարություններ, շատ լավ հայտարարություններ, բայց արդյոք Ֆրանսիայի ուժը որպես երկիր միայն դրանում է։ Ոչ։ Ֆրանսիա, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների կներեք, հայտարարությունները դուք ինչպես եք գնահատում, քննարկվում է ավելի շատ եւ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների ելույթները։ Տեսեք, մենք էլի չենք հասկանում, երբ որ առաջերտին այդ քննադատումը ոչ մի բան չի տալիս։ Քննադատեք, է ի՞նչ։ Միացյալ Նահանգներին քննադատեք, ի՞նչ։ Ռուսաստանին քննադատեք, է ի՞նչ։ Ոչ մի բան։ Ես էլ եմ ասում, խնդիրը նրանում չի, որ դու կարաս քննադատես։ Դու պետք է հասկանաս, ինչի համար ես անում, դա ի՞նչ է քեզ տալու ի վերջո։ Հիմա ինչու Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը այդպիսի դիրքեր են զբաղեցել։ Որովհետեւ երկուսն էլ մրցում են հիմա, որ իրանք լինեն միջնորդը։ Եթե դու ուզում ես միջնորդ լինել, ոչ թե արբիտր, էլ եմ ասում, արբիտրը, այ Միացյալ Նահանգները Կոսովոյում արբիտրի դերում էին։ Իրանք որպես արբիտր եկան, ասին, ճգնաժամը,
հումանիտար, դրա համար սենց պետք է լինի։ Չեք անում, ես գալիս եմ ուժով պարտադրում եմ, որ այդպես լինի։ Այդ արբիտրն է։ Իսկ եթե միջնորդ են, միջնորդ են, միջնորդը պետք է երկու կողմից էլ ընդունելի լինի։ Դրա համար իրանք չեն կարող, հասկանում են, որ հենց որ իրանք խոսքերնակ ավելի հայկական կողմ բան արեցին, հա, վերցրեցին բանի մեջ, դրանից օգտվելու է Ռուսաստանը։ Եվ հակառակը, ռուսներն էլ են հասկանում, որ եթե իրանք անեն, ուրեմն մյուս կողմն է դուրս գալու։ Հիմա այդ հաշվարկների մեջ, ռուսների մոտ նաև կա այն պահը, որ դե հայերը ավելի մեծ կապվածության մեջ են մեզանից։ Կարանք ինչ-որ տեղ հայկական շահերը տրորերով հասնենք մեր նպատակներին։ Սա շատ բարդ խնդիր է, հասկանում եք։ Պատրոսյան, ճիշտ եմ հասկանում, որ այլևս դիվանագիտական ճանապարով իրավիճակ փոխելը Արցախում սպառված է, այսինքն նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկման ելույթները, ինչպես նշեցիք, դա են վկայում, թե մենք ունենք ամեն դեպքում որևէ արսենալում որևէ գործիքակազմ, որով հնարավոր կլինի բեկումը ցնել։ Ոչ, ես չեմ կարծում, որ մենք կարող ենք գտնել այս պահին դիվանագիտական լուծում հարցի։ Այսինքն, լուծում կարան գտնեն, լուծումը, եթե լուծումը աղդամի ճանապարով բացելնա, դա էլ է լուծում, այդ լուծումը կա։ Այսինքն, դա բայց ինչ է նշանակելու, եթե մենք մեր շահից ենք նայում, հա, ինչ է ուզում Ալիևը, որ աղդամի ճանապարհով ուզում մտցնել։ Վերցրեցիք հումանիտար օգնություն աղդամի ճանապարհ, Լաչինը լրիվ փակում, գտնում է միջոցներ, Լաչինը փակում, մնում է աղդամը, դրանից հետո ասում է, դե բաներն էլ, մթերքն էլ ինձանից գնեք, դիզելա պետք, բարելիքա պետք, էլ գնեք աղդամով կբերենք կհասցնենք։ Ու եթե պետք է գնեք, ինչով եք դուք մեզ այդ բան անելու, մանաթով։ Հասկանում եք, իրան ծրագիրը հասկանալի է, լրիվ խաղը, լրիվ կարդացվում է, այսինքն ինչ են, ինչի համար են անում։ Էլ եմ ասում, եթե մենք ասում ենք, որ դիվանագիտական լուծումը դա է, գնալ պայմանավորվել ինչպես աղդամի ճանապարհով դել, այո, բայց դրանից հետո ինչ ալնելու, այո, մենք գնում ենք այն ճանապարհով, մենք ընդունում ենք Ադրբեջանի խաղը ինտեգրացնել Արցախը, իր մաս դարձնել ու հայաթափել։ Հիմա եթե դա է, կա ճանապարհ, իսկ եթե մեր խնդիրը այլ է, ես չեմ տեսնում դիվանագիտական այդ ճանապարհներով դու ոնց կարող ես գտնել լուծում, որովհետև միջազգային այսպես կոչված համակարգը այսօր ոչ թե անարքիկ վիճակում է գտնվում, այլ քաոտիկ վիճակում է գտնվում, չկա նոր համակարգ։ Ռուսները վերցրեցին, ոնց որ պատկերացրեք շախմատի խաղ լինի, դու պարտվում ես խաղը, պարտվում ես, հա, 48 թվից կամ 45 թվից այդ խաղը շարունակվում է, դու սկսել ես պարտվել, արդեն տեսնում ես, որ նա չկա, այդ շախմատի բոլոր Յալտայում, Պոցդաում ստեղծված կանոններով խաղը, դու ասում ես, չեղյալ եմ համարում, ես նոր խաղ եմ սկսում։ Մենք հիմա տեղ ենք գտնվում, և եթե մենք տեղ ենք գտնվում, մենք պետք է հասկանանք, բայց հնարավոր է, որ միջազգային հանրությունը, այսպես կոչված, լուծում գտնի։ Միջազգային հանրությունը, նույնիսկ դատարանի վճիրը կա արդեն, իրանք դեր պետք է տեղեկացվեն, թե ինչ է տեղի ունենում։ Վճիրը չի կատարվում, դա տալիս է հնարավորություն։ Այսինքն մենք մտել ենք մի փուլ, որտեղ շահերը ավելի կարևոր են, քան արժեքները եւ այլն։ Եվ եթե դու չես կարողանում այդ շահերի հետ խաղալ, եթե դու չես կարողանում տարբեր շերտերում դիվանագիտությունը ուրիշ ձև պետք է աշխատի, ոչ թե հայտարարություններ, դիմումներ միջազգային հանրությանը, միջազգային, դե ես չեմ ասում այդ պետք չի անել, դա էլ է պետք անել, բայց պետք է հասկանաս դու դրանով ինչին ես հասնում, ինչին չես կարող հասնել։ Եթե հասկանում ենք արդեն, որ դիվանագիտական ճանապարհները այլևս ոչ մի բան չեն փոխելու, ո՞րն է այլ ընտրանքը դրա, ինչ պետք է անել, ինչպես է, ես չեմ ասում դիվանագիտությունից հրաժարվել, մեզ այլ դիվանագիտություն է պետք, ես դրա մասին եմ խոսում։ Դե վերցնենք Ֆրանսիան, շատ լավ ելույթ ունեցավ Ֆրանսիայի ներկայացուցիչը, շատ լավ, բայց դա ոչ մի բան չի փոխում, պարզ է, որ այդ ելույթը բան չի փոխում, այս պահին ոչ մի բան մեզ համար չի փոխում, իսկ կարա ֆրանսիական դիվանագիտությունը ինչ-որ մի բան մեզ համար փոխի, իհարկե կարա։ Պատճամիջոցները նկատի ունեք։ Իհարկե, ոչ միայն Ֆրանսիան, բայց Ֆրանսիան կարա օգտագործի, դառնա մեզ համար կարևոր խաղացող, որպեսզի կոալիցիա ստեղծվի Եվրոմիությունում, և Եվրոմիությունը ճնշում գործադրի Ադրբեջանի վրա։ Հնարավոր է, կասեն, չէ, դա հնարավոր չի։ Եթե ասում եք հնարավոր չի, հեռացեք,
թող աշխատեն նրանք, ովքեր որ տեսնում են ոնց է դա հնարավոր։ Հա, դրա համար ծախսա պետք, դրա համար պետք է ջանք լինի, ժամանակ լինի, գիտելիք լինի, ոնց է դա արվում, բայց դա հնարավոր է, հնարավոր է։ Միացալ նրանք դերում մեր դիվանագիտությունը, արդյոք մենք օգտագործում, հա, հիմա կա այդ պահը, որ այո, Ադամ Շիֆի վրա տեսանք ինչ ճնշում գործադրվեց Կալիֆոռնիայում, հայությունը եւ այլն, բայց դա հասկանում եք, ինչ-որ կոչվում է ad-hoc քայլերը, հա, այսինքն այսօր սենց էմոցիոնալ պահի վրա արեցինք, մեր աշխատանքը պետք է լրիվ այլ լինի։ Ֆրանսիան բիզնես մեծ ներկայություն ունի Ադրբեջանում, եթե մենք Ֆրանսիային օրինակ, սա չի խոսում այն մասին, որ իրենք իրենց շահերը ավելի շատ են գնահատում, քան Արցախի, Հայաստանի։ Այն ավելի շատ են գնահատում, բայց կան այլ շահեր, նույնիսկ ընտրական շահեր, այլ շահեր կան, էլ չեմ ասում, որոնք իրանք կարող են հասկանալ, որտեղ իրանք կարող են քայլեր անել, որտեղ իրանք այդ քայլերը կառանջանեն ու լույս երկիր Եվրոմիության անի։ Ես հիմա չեմ խորանա ոնց է այդ ամենը պետք անել, ես չեմ ասում Ֆրանսիա պետք է ելնի մեզ համար պայքարտա, դա դիվանագիտություն է, դու պետք է հասկանաս ինչ կարող է անել այդ երկիրը քո համար, ինչ չի կարող անել, եւ այդ խաղը լրիվ ուրիշ ձև կազմակերպես։ Նույնը Միացյալ Նահանգներ, նույնը Ռուսաստանը նույնիսկ, բայց մենք չենք կարող այդ ամեն անել, չենք կարող, որովհետև ունենք մի կառավարություն, որը հրաժարվել է այդ ամենից, որովհետև իրանք գիտեն ճիշտը որն է, ճիշտը այն է, ինչ որ իրանք են անում, որը որ չի բերում, չի հասնում նպատակների, բայց իրանք շարունակում են անել։ Մեկ, երկրորդը, այն ուժը, որ մենք ունենք, մենք չենք կարողանում օգտագործել։ Միակ ուժը, որ մենք ունենք հակադրվելու Ադրբեջանին, Թուրքիային, մենք լիակատար չենք օգտագործում։ Արվում է, հա, բաներ, բան չունեմ ասելու, բայց դա ռազմավարական երկարատև հաշվարկված քայլեր չեն։ Ոնց որ մենք ռազմավարական խաղ չունենանք, այլ ինչ որ տակտիկական, այսօր մեզ ցավացրին, մենք ինչ որ մի ակցիա ենք անցկացնում կամ բան ենք անում։ Կամ ես հասկանում եմ էմոցիոնալ պա երիտասարդի, որը Համբուրգից մինչև Բեռլին քայլելով գնում է դրոշը, բան որ ուշադրություն դարձրեք գերմանացիք ինչա։ Ես հասկանում եմ այդ մարդկանց, ես հասկանում եմ իրանց ցավը, բայց դա դիվանագիտություն չի։ Որ ասում եք միակ ուժը Սփյուռքի նկատի ունենք, պարոն Մարտիրոսյան։ Ոչ, ինչու միայն Սփյուռքի, ամբողջ մեր ազգը պետք է մոբիլիզացվի։ Ամբողջ ազգը, եւ ամբողջ ազգը ինձ համար դա այս Սփյուռքը չի կամ Հայաստանը չի, Արցախը, Սփյուռքը, Հայաստանը, այո, մենք պետք է մոբիլիզացվենք, որովհետեւ հասկանում ենք, որ էքզիստենցիալ պահ է եկել։ Պարոն Մարտիրոսյան, այս պահին եւ Արցախում շատերը եւ ընդհանրապես Հայաստանում էլ կարծում եմ, որ իրավիճակը փոխելու ռեալ գետնի վրա հնարավորություն ունի Ռուսաստանը, որովհետեւ հենց Ռուսաստանն է պատասխանատու Լաչինի միջանցքի համար։ Ռուսաստանը պետք է ամեն ջան գործադրի, որպեսզի կարողանա այդ միջանցքը բացել։ Ինչու չի անում ուրեմն։ Դուք 3 անգամ օգտագործեցիք պետք է բառը։ Ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության։ Պետք է, հա, պետք է։ Պետք է, բայց չի անում, հարց եմ տալիս, ինչու չի անում։ Որովհետև շահերը այլ ձև է տեսնում։ Որովհետև դուք ինքներդ տվել եք հնարավորություն, հակադրվել եք իրանց, սկսել եք ձեր ալենտրանքային խաղը արևմուտքի հետ, կամ միշտել այդ խաղի մեջ եք եղել, բայց դուք խաղի մեջ եք, որը իրանք դիտում են որպես խաղ միտված իրանց դուրս մղելու տարածաշրջանից։ Դուք այդ խաղի մեջ եք մտել, մեկ։ Երկրորդը, ձեզ չեն վստահում, դրա պատճառով, այլ պատճառով ձեզ չեն վստահում։ Երրորդը, դուք ինքներդ իրանց տվել եք հնարավորություն, ոչ միայն իրանց, հա, կար պայմանագիրը Լաչինի միջանցքի, բայց դուք դրանից հետո Բերձորը տվեցիք, դուք ասեցիք Պրագայում, որ սա Ադրբեջանի տարածք է, Ադրբեջանն էլ Ռուսաստանն էլ են վերադառնում, Միացյալ Նահանգներ լիներ Ռուսաստանի տեղը, եթե իրանք միջնորդ են, իրանք չեն կարող մի կողմին ասեն, որ ոչ, սա քո տարածքը չի, այդ հանձակետը հանի, ճանապարհը բաց, որովհետև ամսի 9-ին դու սա ես ստորագրել։ Նրանք էլ ասում են, ամսի 9-ին ստորագրել էինք, հիմա նոր ինչ-որ մի բան է ստեղծվել, մեզ ասում են, որ սա մեր տարածքն է, մենք էլ ասում ենք, մեր տարածքն է, մեր տարածքում հանձակետ ենք դնում։ Ամբողջ ելույթը Ադրբեջանի ներկայացի երեկվա Մակյան տարածքի խորհրդում կրկնում էր նույն արգումենտները, որոնք լսեցին Ալիևից, որոնք իրանք ներկայացրել էին արդարադատության միջազգային դատարան հուլիսի 6-ի կամ էտա, իրանք օգտվում են նրանից, ինչ որ դու ես իրանց տվել,
Դու ես իրանց ասել, որ դա ձեր տարածքն է։ Իրենք ինքն էլ ասում են, սա իմ տարածքն է, անցակետ եմ դրել։ Թող գան անցնեն, ես չեմ ասում թող չգան անցնեն։ Իրանք են, չէ՞ ընտրել չանցնել։ Ես իրանք ասում են, միջանցքի այդ լայն երկարության բանը չեմ վերահսկում, ոնց ռուսները ոնց որ վերահսկում, ես դա հենցակետ եմ դրել։ Շատ խորամանկ թուրքական դիվանագիտությունը։ Էդ էլ դրել են, Ագդամի ճանապարհն էլ բացում են, ասելու են, բա մենք ուզում ենք հարցը լուծենք։ Վարելիք էլ եք բերելու, ամեն ինչ էլ բերելու ենք, ինչ կա, ինչ կնդիր կա։ Հասկանում եք, լծակները իրան ձեռն է, բացի լծակներից դու քո ապիկար դիվանագիտությունով ուժեղացնում ես իրանց հնարավորությունը այդ լծակները օգտագործել, ճնշել։ Դրանում է խնդիրը։